Հարաբարական խոս հրանտ Տեր Աբราհամյանը Facebook-ին դրել է։ Ուկրաինական ապատերազմը եւ ազգայնալիզմը ազգայնականություն։ Ռուսներն ասում են, որ պայքարում են ազգայնալիզմի դեմ։ Օրինակ չեն ասում ուկրաինական զինվազուժերը հարվածեց Դոնեցկին, ասում են ազգայն<li>լիստները խփեցին Տոչկաույով։ Նույնիսկ ոչ թե ուկրաինական, այլ հենց ougaki ազգայն<li>լիստները։ Հնչում է շատ ցանրամարտիպիկ սովետական ոճով, բայց ճշմարտության հաթիք կա, այդ սովետը ճաշակացների համար սրտխառնոց առաջացնող ոճի մեջ։ Շ այնական ազգայնալիստները, այլ հենց ազգայնալիստները ուզում ես ուկրաինացի, ուզում ես պապուաս, եթե դու ազգայնալիստ ես, դու գոյաբանական թշնամի ես։ ազգայնлизмն իրոք կայսրությունների միակ եւ իրական հակառակորդն է անհաշտ թշնամին։ Լիբերալ գլոբալիզմի հետ ցավետականությունը միಷ್ಟելեզու կգտնի ու միշտ գտել է։ ազգայնլիզմի հետ ոչ այսօր ուկրաինայի դեմոդրատիան կորիզը հենց իրական ազգայնալիստներն են։ Ոչ Օրինովի իսկական Ազովը եւ մյուսները, դրանք այն տղաներն ու աղջիկներն են, որոնք եթե համարելով դա մոնղոլական հորդա՝ մյուս կողմից էլ զեզվում են արևմտյան գլոբալիզմից ու լիբերալիզմից Հենց նրանք են այսօր աշխատանության առաջին գծում, իսկ լիբերալներն ու գրանտակերները ստիպված են կամ ընդունել ազգայնիզմի կարկախոսները, գոնե ժամանակավորապես կամ էլ փաղջել եվրոպաներ շառից հեռու, որովհետև երբ երկրին վտանգ է սպառնում մobilizացնողը գրանտները չեն, այլ ազգայնականությունը, բայց կահարցի ավելի լայն կողմը։ Ռուսաստանը նույնպես ստիպված է լինել փոխվել, ռուսաստանչունի իրական համակարգ։ Ռուսաստանի համակարգը սովետականի ներցիայի եւ գլոբալ ինտեգրացիայի խառնուրդ է։ Ռուսական էլիտան սովորական սպառողական Են, նրանք պատրաստ չեն հանուն ինչ որ բartz եր գաղափարների իմանալ արդի սբարողական հասարակությունից անջատվել համեն এন্ডպս երկար եւ անկախ ապտերազմի արդյունքից պետք է արմատապես փոխվեն որովհետեւ ուկրաինան գուցե նվաճեն մի երկու ամսից բայց մնացածը հաստատ երկու ամսում նվաճելու չի ռուսները նույնպես պետք է դառնան ազնիվիստ որքանովք այս ծրությունը կարող է մարսել ազգայնլիզմի դոզան Նացիոնալիզմը մնում է միա-էսթետիկը, միա-ռեալիստը, միա-կառնականը։ Նրա ֆոնին ռուսական նեոսովետականությունն ու արևմտյան նեոլիբերալիզմը բացահայտում են իրենց կեղծ Անհամոզիչ հակաէստետիկ գլուխը կործ្រացած անիրատեսականությունը Ազգանյաց ժողովի արտակին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը ազատություն ռադիոկայանի հետ զրույցում հայտարարել է որ Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ըստ այուս ճանաչել ադրբեջան է դեռևս 1991-ին Ադրբեջանի հետ համատեղ ստորագրելով ԱՊՀ անկախությունների համագործակցության ստեղծման մասին համաձայնագիրը որով կողմերը ըստ այուս ամբողջությամ ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ըստ այդմ Հայաստանը Ադրբեջանի տար նկատմամբ որևէ հավակնություն չունի Դի դիտարկման որ ադրբեջանը մեկ անգամ չէ որ ասել է ադրբեջանի տարածքի ամբողջ ներնայ Ղարաբաղը աղաջանյանը պատասխանել է այստեղ եւս կարծում եմ մեր դիրքորոշումն այդ դիտարկման եւս արձագանքում է եւ փակում է հարցը հետեւյալ համատեքստում ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ երբեւե հայաստանը որևէ նկրտումներ չի ունեցել եւ խոսքը արցախի բնակչության հայ բնակչության իրեն ծննդավայրում անվտանգ ապրելու իրավունքն է հետեւաբար ամբողջ համատեքստը կոնֆլիկտի սկսած 19 Եվ այստեղ նորությունը ըստ էության մենք չենք ասում վերջին 30 տարիների ընթացքում եւս Հայաստանի Հանրապետության դիքորոշումը բանակցությունների ցանին յեղել է հենց Արցախի հայության անվտանգ ապրելու իրավունքն իրենց ճաննդավայրում։ Հակադարձմանը Ադրբեջանի կազմում դա հնարավոր է Աղաջանյան արձագանքել է։ Դա ես կարծում եմ, որ պետք է այդ գործը ընդհացը քննարկվի եւ վերchnական կարգավիճակն Արցախի քննարկվի։ Եվ դրան վերջնականապես կարխավիճակին հասնենք քաղաղության պայմանագրի վերջնական հաստատման եւ կնքման շրջանակներում։ Լրագրողի ճշտող հարցին հետեւաբար, երբ ասում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել, այդ թվում Արցախը Ադրբեջանի կազմում նկատի ունե՞ք։ Իշխանական աջակմամովը առաջարկել է այս հարցերը տարանջատել։ Գոյություն ունի Ադրբեջանի Հանրապետություն միջազգային օրեն ճանաչված իշտարածքով, որի ամբողջականությունը Հայաստանը ճանաչել է դեռ 1990-ականների սկզբին։ Եվ գոյություն ունի լեգիմիտարածք, որը դեռևս սովետական ժամանակներից ունեցել է որոշակի ինքնավարություն։ Եվ այս տարածքում խնդիրն իհայտ է եկել այստեղ բնակվող էթնիկ հայերի նկատմամբ ազգային պատկանելությունից բխող կոնկրետ գործողությունների հետևանքով, որը վերածվել է լայնամասշտաբ պատերազմի եւ որի հետևանքներն Յանյանի այս խնդիրը պետք է լուծվի միջազգային նորմերի եւ սկզբունքների համաձայն, որի շուրջ Հայաստան ունի իր դիրքորոշումը եւ բանակցությունների սեղանին պատրաստվում է այն հստակ ցույց տալ։ Բանակցությունները պետք է սկսել այդ տվում Արցախի վերchnական կարգավիճակի հարցով, շեշտել նա եւ հավելել, որ բանակցությունների ընթացքում պետք է հստակեցնել Արցախի ադրբեջանի կազմում լինելու հարցը։ Տարիներ շարունակ մենք լսել ենք ՆԱՏՕ-ի իբր բաց դռների մասին, բայց մենք արդեն լսել ենք, որ չենք կարողանա թամակցել։ Սա Կա ճշմարտություն է, որը մենք պետք է ընդունենք, և ես ուրախ եմ, որ մեր ժողովուրդը սկսել է դա հասկանալ եւ ապավինել սեփական ուժերին եւ մեր գործընկերներին։ Associated Press-ի փոխանցմամբ այսօր ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նա այս մասին հայտարարել է հերավար կապով մասնակցելով Լոնդոնում կայացած էքսպեդիցիոն համատեղ ուժերի առաջնորդների հանդիպմանը։ Զել հորապես ռազմական autanavær ռուսաստանի ագրեսիային դիմակայելու համար ասելով որ բոլորը գիտեն թե ուկրաինան ինչ տեսակի սպառազինությունների եւ պաշտպանական ինչ միջոցների կարիք ունի բրիտանիայի գլխավորածյուսիս եվրոպական երկրների էքսպեդիցիոն համատեղ ուժերի կազմում են շվեդիան դանիան ֆինլանդիան իսլանդիան նիդերլանդները նորվեգիան ու բացյան երեք երկրները էստոնիան լատվիան եւ լիտվիան մոսկվայում այսօր կայացել է իրանի եւ ռուսաստանի արտգործնախարարների հանդիպումը հանդիպանը հաջորդած մամուլի համատեղասուլիսում աբդոլ Հայանը նաև հայտնել է, որ նախորդին երկարատև հերրախոսազրույց է ունեցել Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբայի հետ ու վերջինս ուղերձը փոխանցել է, է Լավրովին։ Ուկրաինայի արտգործնախարարը խնդրեց պարոն Լավրովին փոխանցեմ, որ Ուկրաինան հանդես է գալիս ապաՏերազմը դադարեցնելու և քաղաքական կարգավորման վրա կենտրոնանալու օկտին ասել նա։ Աբդոլհայանը նշել է, որ Իրանը դեմ է ապաՏերազմին, ինչպես նաև միակողմանի սահմանված պատժամիջոցներին։ Սերգեյ Լավրովը ասել է, որ կացրել է Ուկրաինայի արտգործնախարարի հետ ունեցած հերախոսազրույցի մասին եւ փոխանցել նրա ցանկությունը շուտապույտ դադարեցնելու պատերազմը։ Բրիտանիան այսօր հայտնել է աջամիջոցների ցանկը այն տարածելով նաեւ ռուսաստանցի 350 անհատների ու իրավաբանական անձանց վրա։ Սև ցուցակում ներառվեցին բարձրաստիճան պաշտոնյաներ, ռուսական կարողչամեխինայի աշխատակիցներ, ադգամավորներ, անվտանգության խորհրդի մնացած անդամները, ղորձարարներ ու կրեմլին ենթակալ լրագրողներ։ Մասնավորապես Բրիտանիայի աջամիջոցների նոր ցանկում են ռուս Միխայել Միշուստինը, անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդյևը, ՊՆ նախարար Սերգեյ Շոյգուն, Կրեմլի աշխատակազմի ղեկավար Անտոն Վայնոն, Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան, ՌՏԻ գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանը, Նրաամուսին Տիգրան Քեոսայանը եւ Շատուրիշներ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները պետք է ընթանան առանց նախապայմանների, այսօր Armenian Press-ի զրույցում ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը անդրադառնալով Բաքվի հրաπαրած 5 կետամոց առաջարկին։ Արտգործնախարարը նկատել է, որ Բաքվի առաջարկած կետերն ամբողջությամբ չեն արտացոլում մեր կողմի խնդիրների ողջորակը։ Բաքուն մասնավորապես առաջարկում է ճանաչել միմյանց ամբողջականությունը՝ իր արտարածքային պահանջներ չներկայացնել, ճամանազատում իրականացնել դիվանագիտական հարաբերություններ հաստատել ու ցածել տրանսպոր նաը։ Ինչ վերաբերում է բուն առաջարկներին, ապա երկու երկրներն ըստեյության դերևս 1951 թվականի դեկտեմբերի 8-ին համատեղ ստորագրելով անկախ պետությունների համագործակցության ստեղծման մասին համաձայնագիրը, արդենիս կճանաչել են միմյանց մի տարածքային ամբողջականությունը եւ ընդունել են որչուն են միմյանց մի նկատմամբ տարածքային պահանջներ ասել է արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Իշխանությունները ամնաբարձր վարչապետի մակարդակով են նաեւ այսպես արձագանքել ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու վերաբերյալ պահանջին։ Իսկ Ադր ջդիտ արգում է նայ վարցախը այստեղ էլ իշխանական պատգամավորների գլխավոր հակադարձումն այն է որ Ղարաբաղի հարցը երբեքել տարածքային հարց չի եղել նման շեշտադրումներով խոսակցությունները աստին դիմադիրների նշանակում է հրաժարվել արցախից փորձում են այնպես ներկայացնել կարծես թե տարածքային ամբողջականությունը ադրբեջանի շատ վաղուց ճանաչվել էր կա շատ մեծ նրբություն երբ խոսվում է տարածքային ամբողջականության ճանաչման մասին Կարծახ, որը ոչ մի առնչություն չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ, Ադրբեջանի կազմում որևէ ձևով չի եղել եւ այդ ժամանակ հստակ է, որ բանակցող փաստաթղթի հիմնական կետերից մեկը ինքնորոշման իրավունքի սկզբունքն էր, ասաց պատիվունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբราհամյանը։ Արտաքին գործերին նախարարությունը այդպես էլ չհերապարակեց Բաքվին ուղարկած պատասխանները, բայց Միրզոյանին պետական հարաբերական գործակալությանը տված 1 մեկնաբանության մեջ կարթում ենք, որ հայկական կողմի համար սկզբունքային եւ հիմնարար է, որ հստակ երաշխավոր ունները եւ ազատությունները վերջնականապես հստակեցվի Լեռնային Ղարաբաղի կարկավիճակը շեշտելով ԼՂ-ի հիմնախնդիրը տարածքային հարցի այլ իրավունքների։ Բաքվի եւ Երևանի փոխադարձ հայտարարությունների ֆոնին լարված էր սահմանային վիճակը։ Այսօր ԱԾ-ը տեղակալ Տիգրան Հարությունյանից հետաքրրվեցին Բաքվի առաջարկների վերաբերյալ Հայաստանի ներկայացած անհամաձայնություններին կարող է ռազմական էսկալացիա հաջորդել։ Պատերազմը միշտ հնարավոր է, սակայն կոնկրետ այսpaidրությամբ մենք չունենք տեղեկատվություն, որ պետք է մոտ ժամանակներս պատերազմը սկսվի պատասխանեց Հարությունյանը։